Ողջունում ենք ձեզ Մեդիամակ TV ալիքում։ Այս հաղորդման ընթացքում կներկայացնենք ևս մեկ հայկական թեստ, որը կարծում ենք յուրաքանչյուր հայ պետք է շատ հեշտությամբ հաղթահարի։ Դրանց պատասխանները դուք հաստատ գիտեք։ Եթե նույնիսկ չգիտեք, ապա այս թեստը ոչ միայն ձեզ համար կապահովի ինտելեկտուալ օգտակար և հաճելի ժամանց, այլ նաև կհարստացնի ձեր գիտելիքների գանձարանը տեղեկություններով, որոնց մասին դուք, լինելով հայ, պետք է անպայման իմանաք։ Վերցրեք թուղթ և գրիչ, որպեսզի նշեք ճիշտ պատասխանների քանակը։ Ամեն հարցի պատասխանելու համար ձեզ կտրվի 10 վայրկյան։ Դրանից հետո կնշվի ճիշտ պատասխանը։ Եղեք ազնիվ ինքներդ ձեզ հետ, և վերջում կպարզենք, թե որքան բան գիտեք հայրենիքի, ազգի ու ազգայինի մասին։ Ինչ եք կարծում, կկարողանաք հավաքել առավելագույն միավորն այս թեստում։ Եկեք տեսնենք։ Եվ այսպես, առաջին հարցը. Ինչպես էր Կոմիտաս վարդապետի իսկական անունը? Սողոմոն Վարդապետյան, Սողոմոն Սողոմոնյան, Կոմիտաս Սողոմոնյան։ Դե իհարկե ճիշտ պատասխանն է Սողոմոն Սողոմոնյան։ Երկրորդ հարցը. Ինչպես է կոչվում հայ գյուղացու հողագործական աշխատանքի ավանդական երգը? Շարական, Գողթան, Հորովել։ Ճիշտ պատասխան՝ Հորովել։ Հորովելը հայ գյուղացու հողագործական աշխատանքի ավանդական երգն է, որը հնչել է գութանով վարանելիս, բանող անասուններին, ինչպես և հոտաղներին ոգևորելու, աշխատանքը թեթևացնելու ու խթանելու նպատակով։ Արտահայտել է նաև գյուղացու սոցիալական բողոքը, անձնական հույզերն ու ապրումները։ Հարց 3. Ով էր Տիգրան Մեծի պապը? Արտավազդ Ա, Տիգրան Ա, Արտաշես Ա։ Ճիշտ պատասխանն է Արտաշես Ա։ Հարց 4. Որ թվականներին է կառուցվել Էջմիածնի մայր տաճարը? 408-ից 411 թվականներ, 310-ից 312 թվականներ, 301-ից 303 թվականներ։ Ճիշտ պատասխանն է 301-ից 303 թվականներ։ Իդեպ, իսկ դուք գիտեք, որ Էջմիածնի մայր տաճարն աշխարհի առաջին պաշտոնական եկեղեցին է, կառուցված 4-րդ դարում։ Առաջին կաթողիկոս Գրիգոր Լուսավորիչը երազ է տեսնում, թե ինչպես է Քրիստոսն իջնում երկնքից, հրեմ ուրճը ձեռքին և ցույց տալիս տաճարը կառուցելու տեղը։ 303 թվականին այդ վայրում, որտեղ այն ժամանակ հնագույն հեթանոսական տաճար էր կառուցված, հիմնադրվում է եկեղեցի Էջմիածին անունով։ Որ թվականին է տեղի ունեցել Ավարայրի ճակատամարտը? 401, 301, 451։ Ճիշտ պատասխան 451։ Ավարայրի ճակատամարտ, Ավարայր գյուղի մոտ 451 թվականի մայիսի 26-ին ապստամբ հայկական ուժերի և պարսկական բանակի միջև տեղի ունեցած ճակատամարտ։ Ավարայրի ճակատամարտը Սասանյան Պարսկաստանի դեմ հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի բարձրակետն էր։
ով է Ալմաստ օպերայի հեղինակը, Արամ Խաչատրյան, Տիգրան Չուխաչյան, Ալեքսանդր Սպենդարյան։ Ճիշտ պատասխանն է Ալեքսանդր Սպենդարյան։ Ով է ռանչպարների կանչը վիպասկի հեղինակը։ Դերենիկ Դեմերճյան, Ռաֆի, Խաչիկ Դաշտենց։ Ռանչպարների կանչը վիպասկը գրել է Խաչիկ Դաշտենցը։ Այն պատմում է հայերի ծանր ճակատագրի մասին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ և թուրքական լծի դեմ հայ հայդուկների մղած պայքարի մասին։ Բարձրությամբ Հայաստանի որ լեռն է զբաղեցնում երկրորդ տեղը։ Արագած, Կապուտ ջուղ, Գանձասար։ Ճիշտ պատասխանն է Կապուտ ջուղ։ Կապուտ ջուղը լեռնագագաթ է հայկական լեռնաշխարհում, Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի և Ադրբեջանի Հանրապետության կազմում գտնվող Նախիջևանի Ինքնավար Հանրապետության Օրդուբադի շրջանի սահմանագլխին։ Զանգեզուրի լեռնաշղթայի ամենաբարձր կետն է, ունի 3906 մետր բարձրություն։ Հանդիսանում է Հայաստանի երկրորդ բարձր գագաթը Արագածից հետո։ Ում որդին էր Արգիշտի Ան, ով հիմնեց Էրեբունին։ Ռուսա Ա, Մենուա, Սարդուրի Բ։ Ճիշտ պատասխան Մենուա։ Մենուային հաջորդում է որդին, Արգիշտի Ան։ Նրա օրոք ուրարտական պետությունը հասնում է իր ռազմական և քաղաքական հզորության գագաթնակետին։ Արգիշտի Ան իր թագավորության ընթացքում ձեռնարկել է մի շարք արշավանքներ, որոնց մասին գրված է Վանի ժայռի վրա փորագրված Խորխորյան տարեգրության մեջ։ Հարցերն այսքանն էին։ Հույս ունենք, որ այս ընթացքում գրանցում եք ճիշտ պատասխանների քանակը։ Եթե այո, ուրեմն եկեք անցնենք արդյունքներին։ Բայց նախ արդյունքներին անցնելը խնդրում ենք, եթե չեք բաժանորդագրվել մեր ալիքին, բաժանորդագրվեք սեղմելով զանգակը։ Այդպես դուք առաջիններից կիմանաք մեր նոր տեսանյութերի հաղորդումների մասին, իսկ մեզ էլ կոգեր շնչեք ավելի հաճախակի և ավելի որակյալ հաղորդումներ պատրաստել ձեզ համար։ Եվ այսպես թեստի արդյունքները։ Եթե հավաքել եք 0-ից 3 միավոր, ձեր արդյունքը կարելի է համարել շատ թույլ։ Խորհուրդ կտայինք ավելի շատ գրքեր կարդալ և հանրագիտարաններ ուսումնասիրել։ Հայրենիքի, ազգի ու ազգայինի մասին պետք է իմանալ։ Եթե հավաքել եք 4-ից 6 միավոր, ձեր արդյունքը համարվում է միջին։ Դուք իհարկե շատ բաներ գիտեք Հայաստանի և հայերի ազգայինի մասին, բայց այնուամենայնիվ բաց տեղեր դեռ կան ձեր գիտելիքներում։ Իսկ եթե հավաքել եք 7-ից 9 միավոր, շնորհավորում ենք ձեզ։ Ձեր արդյունքն ուղղակի գերազանց է։ Շարունակեք միշտ այդպես փայլել գիտելիքներով։ Իսկական հայը պետք է իմանա իր հայրենիքի, ազգի ու ազգայինի մասին։ Սիրելի դիտողներ, ահա այսքանը։ Չմոռանաք թեստով կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ։ Թող նրանք էլ փորձեն իրենց ուժերը։ Նաև մեկնաբանություններում նշեք, թե ինչ արդյունք գրանցեցիք թեստում։ Նաև փորձեք ձեր գիտելիքները մեր մյուս թեստերում, որոնց որոշ մասի հղումները այժմ տեսնում եք ձեր էկրաններին։ Մինչ նոր հանդիպում, բարեկամներ։